Roman. Avartes meş. Երեք քուսակցությունների բարգավաճ Հայաստան, հայաստանի կոնկրեսի եւ ժառանգություն բարձրությունների երթական աշխատանքային ավակը։ Օրակարգում ունենք 4 հարց։ Առաջկայում մարզային այցելությունների եւ ժամանակացույցի վերջնական հաստատում։ Երկրորդ, 12 կետերշի գումարած 1 էլեկտրոէներգիայի, եթե հիշում եք, վերջնական գնահատականների ամփոփում, երրորդ, հոկտեմբերի 10-ի հանրավաքի օրակարգի ձևակերպում եւ չորրորդ այլ հարցեր։ Առաջի հարցի հետ կապված վերջնականապես հաստատվեց, որ սեպտեմբերի 25-ից մինչեւ հոկտեմբերի 8-ը անցկացնել ենք 10 մարզային հանրավաքներ, մասնակական միջոցառումներ, կարճ թվարկեմ, սեպտեմբերի 25-ին ժամը 5-ին Աբովյան քաղաքում, քաղաքապետարանի կից հրապարակում, սեպտեմբերի 26-ին Ռազդանում ժամը նույնպես 5-ին մարզպետարանի կից հրապարակում, սեպտեմբերի 28-ին Սիսիանում ժամը 13-ին, ժամը 1-ին նահապետի հրապարակում, նույն օրը սեպտեմբերի 28-ին Կապանի Գարեգին Նժդե հրապարակում ժամը 5-ին, հոկտեմբերի 3-ին Արարատում ժամը 5-ին Վազգեն Սարգսյանի անվան հրապարակում, հոկտեմբերի 4-ին Իջևանում ժամը 11-ին, ժամը 13-ին, ժամը 1-ին Շատրվաների կից հրապարակում, հոկտեմբերի 6-ին Վանաձորում ժամը 5-ին Հայքի հրապարակում եւ հոկտեմբերի 8-ին ժամը 5-ին Գյումրիի Թատերական հրապարակում։ Սա վերջնական է, արդեն հաստատված է եւ այժմ արդեն տարվում են նախապատրաստական աշխատանքներ այդ հրավերակները կազմակերպելու համար։ 12 պլյուս 1 կետերի գնահատականի հետ կապված արդեն ամբողջանում է, հիշում եք, որ մեր գործընկերոջ Դաշնակցյան հետ պայմանավորվել ենք, որ սա միասնական գնահատական կլինի։ Առաջիկայում աշխատում ենք ամբողջական տեսքի բերել, հիշում եք, որ պետք է ամբողջանա սեպտեմբերի 30-ին, չնայած այսօր պարզ արդեն ընդհանուր գնահատականը, բնականաբար այդ գնահատականը քննարկենք նաև առանցին նիստով Դաշնակցության մեր ընկերների հետ, այնուհետև որպես ամբողջական տարբերակ գնահատական կունենանք եւ այն կնչեցվի արդեն հանրավաքի ժամանակ։ Եվ վերջապես արդեն ժամանակն է հոկտեմբերի 10-ի համապետական հանրավաքի օրակարգի ձևավորումը, արդեն այսօր սկսել են։ Այդ օրակարգը բնականաբար օրակարգը չի լինի 1 կետով, այսինքն միայն չի լինի 12 կետերի գնահատականը, ընդգրկուն օրակարգ կլինի, աշխատում ենք, թե ինչպիսի հարցեր կլինեն, ինչպիսի պահանջներ կլինեն եւ ժամանակ ունենք, որ ամբողջացնենք։ Շատ կարեւոր է մարզային այցելությունները, որոնք որոշակիորեն նաև կազդեն այդ ընդհանուր օրակարգի ձևավորման վրա։ Ամենայն դեպս մարզային այցելությունների բուն նպատակներից մեկն է լայնը, որպեսզի մենք հանրավաքի օրակարգի ձևավորելուց նկատի ունենանք հասարակության ժողովրդի մոտեցումները, պահանջները։ Այսքան։ Պարոն Հակոբյան, ինչ պահանջներ եք ներկայացնելու այդ օրը իշխանություններին եւ լինելու են պահանջներ, թե չեն լինելու։ Անշուշտ լինելու են պահանջներ, ասացի լինելու է ավելի ընդգրկուն օրակարգ, որը ձևավորման փուլում է, հարցեր կան, որոնք բնականաբար պետք է ընչեցվեն, դա 12 կետերին է վերաբերում եւ հարցեր, որոնք այսօր քաղաքական դաշտում կան, բայց մենք ձևավորում ենք օրակարգ, որտեղ ամենատարբեր պահանջները կարող են լինել եւ հիմա չեմ ուզում անդրադառնալ դրան, բոլորս էլ աշխատում ենք այդ ուղությամբ, խմբակցությունները ներկայացնում են իրենց տեսակետները, իրենց պահանջները, բայց վերջնական տեսքի կգա, դեռ ժամանակ ունենք, կրկնում եմ, մարզային այցելություններից հետո։ Եթե մարզային բնակչությունը պահանջի իշխանապետություն երիակի անդամները ինչ արդյունք կտան։ Միշտ ասել եմ, եթեներով չենք առաջնորդվում, եթեներով ձևորված հարցը չենք պատասխանում, բայց ես կրկնում եմ, մարզային այցելությունները շատ կարևոր են, որովհետև օրակարգի ձևավորման հիմքում դրվելու է ժողովրդի մոտեցումները, ժողովրդի պահանջները։ Հարցեր կդնեն, մենք քննարկենք եւ միասին կորոշենք ինչպեսին կլինի։ Այդ հարցը քննարկվում է եւ առաջիկայում այդ հարցին կանրադառնանք, այդ հարցը քննարկվում է։ Պարոն Հակոբյան, Ավետիս Ավագյանի ներկայությունը առաջին նախագահի գրասենյակի ղեկավարի, արդյոք այն դրա մասին չի խոսում, որ հենց այդ լիդերների մասնակցության հարցն է այդ պահին։ Ես ասեմ, որ մենք ձևավորել ենք 2 հանձնախումբ, 3 քաղաքական ուժերով ձևավորել ենք 2 հանձնախումբ, կազմակերպական եւ քարոշչական։ Այսօր կազմակերպական արձով որոշակի տեղեկություններ պետք է տրվեր, ինֆորմացիա պետք է տրվեր,
Եվ Ավետիսը այդ պատճառով ներկայացել, բայց արդեն ընդունել ենք սկզբունք, որ բոլոր հանդիպումների ժամանակ, որովհետև բավականին միջալու շատ արդյունավետ աշխատում է, եւ քարոշչական ազնախումբը, եւ կազմակերպական, եւ մենք ունենանք ներկայացուցիչներ, որոնք պետք է զեկուցեն իրավիճակի մասին, թե ինչպես է կազմակերպական եւ քարոշչական աշխատանքը ինչպես են ընթանում։ Վստահորեն, որ ավակվում ենք, այդ արցերը թիվ մեկ, այսպես հետաքրքրող արցերն են, այդ արցերի շուրջ են խոսում, բայց ունենք ընդհանուր մոտեցում, որ ընդհանուր ձևակերպված, համաձայնեցված օրակարգի մասին է, որ կխոսենք։ Շատ բնական է, որ տարբեր քաղաքականության տարբեր մոտեցումներ կարող են ունենալ, բայց մենք եթե միասնենք, պետք է մտածենք միասնական օրակարգ ձևավորելու մասին։ Համենայնդեպս այդ փուլի մեջ ենք, ես կարծում եմ արդյունավետ է հանդիպումները, կարողանում ենք միանց հասկանալ, բացատրել եւ առաջիկայում կարծես թե մենք գոնե մինչեւ հոկտեմբերի 10-ը մենք կունենանք ամբողջական եւ միասնական մոտեցում։ Մինչեւ հոկտեմբերի 10-ը կարող է դիկորուսներ ունենալ։ Շատ եք ցանկանում։ Ես ցանկությունների մասին չեմ խոսում։ Ես կարծում եմ մենք կորուստներ չենք ունենա եւ չեմ կարծում որ ելու ունենք, որովհետեւ մեր ընկերները չեն ասել որ վերջնականապես փակել են դուրը։ Առավելևս որ առաջիկայում 12 կետերի հետ կապված մենք միասնական նիստ կունենանք, միասնական քննարկենք, այնպես որ ես կարծում եմ չենք ունենա կորուստ։ Բայց այսօր առաջին դեպքն է, որ այսօր դաշնակցությունը չմասնակցեց ձեր հանդիպմանը եւ Երյակով հանդիպեցիք։ Սա չի նշանակում, որ արդեն դաշնակցությունը կավա դուրս գա։ Առաջինը։ Նախ երկրորդն է ձեզ ուղեցին։ Ամեն դեպքում հայտարարությունից հետո առաջին դեպքն է։ Չէ, բայց կարծես թե ճիշտ բացատրությունը տրված էր, ինչու չեն մասնակցում, եւ նաեւ ասված էր, որ առաջիկայում 12 կետերի հետ կապված մենք նորից միասին նիստ կունենանք, եւ որովհետեւ 4 քաղաքական ուժերով ենք այս 12 պլյուս 1 կետերը ներկայացրել իշխանություններին, բնականաբար տրամաբանական է, որ 4 քաղաքական ուժերով պետք է ամփոփենք գնահատականը, ինչը տեղի կունենա 30-ից հետո, սեպտեմբերի 30-ից։ Որ դաշնակցություն հիմա դուրս եկել Երևանով է, հանրահավաքումը մարզանացածում դարի բացասական ազդեցությունը չի թողնի, որ դաշնակցությունը էլեկտորատն ունի, չէ՞, իր համակիրներն ունի, ինքը նաև տրամադրությունների փոփոխություն լինի իրականում։ Անշուշտ որոշ ազդեցություն կունենա, բայց ես հրավիրեմ, ձեզ հրավիրում եմ բոլորի այդ հանրահավաքներին ինքներդ կգնահատեք։ Մի բան ճշտ ենք, այստեղ տեխնիկա կան բնույթի, լրագրողներին տանելու կամ այլ անձանց տրանսպորտ տրամադրելու։ Տանել բառը չեմ ընդունում, լրագրողներին հրավիրենք։ Այսինքն կա տրանսպորտ տրամադրելու։ Անշուշտ։ Այսպես ասած, դաշնակցությունը 5 օր վախարեցին։ Ինչ։ Դաշնակցությունը 5 օր վախարեցին, որ սпасեի։ 5 հաթեր։ Շատ մեծ հաթեր ունի, բայց ուղղակի որովհետև մենք պայմանավորվել ենք այդ քննարկման ընթանուր, այսպես մանրամասները չհրապարակել, չեմ ուզում նորից խոհանոց մտնել եւ խոսել այն մասին, ինչի մասին որոշել ենք մանրամասն չանդրադառնալ։ Մի բան կարող եմ հստակ ասել, ամեն ինչ արեցինք, որ 4 քաղաքական ուժերի ձևաչափը պահպանվի։ Պարոն Հակոբյան, դաշնակցության ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը ձեր նախորդ Չոսյանից առաջ հանդիպումից հետո, երբ պարզդարձա, որ արդեն դաշնակցությունից մասնակցել հավատպետական հանրահավաքին, մի այդպիսի հայտարարություն արեց, որ քաղաքական ուժերը, ոչ իշխանական խորհրդանական ուժերը, ասում են, սահմանադրական հանդակվեն, դարձնենք իշխանապետության այսպես դիտ։ Ինչքանով է քննարկում դուք այդ հարցը։ Ես չեմ լսել, չեմ կարդացել այդպիսի բան, եւ Արմենին հարցրեք այդ մասին, ես չեմ լսել ուղղակի, բայց ես չեմ կարծում, որ սահմանադրական հանրակրվեն այն արձն է, որը պետք է դառնա ոչ իշխանական ուժերի թիվ 1 օրակարգը։ Դա կարող է ինչ-որ չափով անդրադառնանք դրան, բայց դա մեզ համար այդ կարևոր արձը չի, մենք ավելի։ Այ այդ միանգ մի ասացի, որ ժամանակը կգա, կասենք այդ մասին, եւ իսկապես միշտ ասել ենք, մեր կողմից ասել ենք, որ մենք պետք է այդպես այդ թեզի վրա այսպես չկառուցենք մեր հետագա գործնեությունը սահմանադրական բարեփոխումների նայեթե, ոչ որովհետև չենք դիտում, որ այսօր քաղաքական թիվ 1 խնդրեմն է։ Ընդհանրապես կարող ենք անդրադառնալ դրան, բայց ավելի կարևոր հարցեր կան, ավելի օրակարգային, ավելի կարևոր շեշտադրումներ կան, որոնց դուք ցանոթանաք։ Անդրադառնալ տարբեր նեգատիվ։ Մեկ ներողություն, որ առաջ եք, մի քիչ սպասեք, որ այն հետևում կանգնած լինեմ։ Խնդրեմ։ Հրաթ Մարքայանը ասել էր, որ
նկատի ունենալով քարյակի ուժերին, ասաց, որ քարյակի այն ուժերը, որոնք համաձայն չեն համանրական կարեփոխումներին, նրանք չեն ցանկանում իշխանափոխություն, ավելի ուզում են առաջանել անձի իշխանությունը։ Ինչ կասեք այս վերաբերյալ, որ արդյոք սա մարտահրավեր չէ հենց քարյակի նախին գործը։ Եվ նորացնանալի ասաց, յուրաքանչյուր ուժը ունի իր Սարգսյանը, ես ես ասեմ, ես որովը մեկի ասացը չեմ մեկնաբանի, բայց ես կասեմ իմ մոտեցումը։ Մենք շատ հստակ ասել ենք եւ մեր խորհրդաժողովի ժամանակ սահմանադրական բարեփոխումների հետ կապված ասացինք, որ ոչ թե այսպես սահմանադրական բարեփոխումների հարցն է դրված արժի թե ոչ, ասում ենք նրանք, ովքեր որ նախաձեռնում են սահմանադրական բարեփոխումները, արդյոք իրենց հարց տալիս են, որ եթե ամեն օր ամեն ընտրությունների ժամանակ խախտում են ցանդրության առանցքային թերևս ամեն առանցքային կետերը, որ ժողովուրդն է ձևում իշխանությունը ձևավորում, եւ իրենք բացահայտում են ժողովուրդ, մենք թույլ չենք տա, որ գործի ցանդրության 2-րդ հոդվածը, որ ցանդրության 65 հոդվածում գրված է, որ խորհրդարանը պրոֆեսիոնալ է, պատգամավորները պարտավոր են միայն զբաղվել օրենս դրական գործունեությամբ, եւ այսօր խորհրդարանը եւ հատկապես քաղաքական մեծամասնության կեսից ավելին ուղղակի գործարարներ են, որոնք հիմնականում կապ չունեն օրենս դրական գործունեության հետ։ Եթե իրենք այդ համանդրական նորմերը ամեն աստուգոր, ամեն ընտրությունների ժամանակ խախտում են, ո՞նց վստահես, ինչպես վստահես այդ իշխանությանը, որ ինքը իսկապես սպառել է համանդրական կետերի լրջագույն ճիշտ իրականացումը, եւ մենք ասում ենք, գիտեք, արդեն համանդրության նորմերը թույլ չեն տալիս, որ պետությունը զարգացնի։ Կամ ընտրական օրենս գիրքը, որ բոլոր քաղաքական ուժերով ասել են, որ 41 մեծամասնական մանդատը 33% է, եւ ուղղակի դուք դա պահում եք վերարտադրվելու համար, եկեք անենք, բայց իրենք կրծքով պաշտպանում են։ Մենք ոչ թե ասում ենք ոչ սահմանադրական բարեփոխումներին, իշխանությունը ճիշտ չի ներկայացնում, իշխանության այսպես տիրույթում գտնվող լրատվամիջոցները ճիշտ չեն ներկայացնում, մենք ասում ենք, որ ձեզ չենք հավատում, այ եթե դուք քաղաքական կամք ունենաք, պետական մտածողություն ունենաք եւ ասեք, որ այ մենք այս կետերը միանգամից իրականացնելու ենք եւ գործնականում ցույց տալ, կնստենք, քննարկենք։ Դրա համար թե ով ինչպես է դա ներկայացնում, ժառանգությունը իր Սերժ Սարգսյանը հաստատ չունի։ Ես վստահ եմ, որ որևէ մեկը այդ խնդիրը չի դնում, որովհետեւ այն ինչ որ մենք առաջարկում ենք, դա անձից ընդհանրապես վերանում անձի գործոնը որպես քաղաքական գերխնդիր։ Այնպես որ, բայց ամեն մեկը կարող է յուրավին մեկնաբանել։ Ես գործ ներկայացնական կուսակցության ներկայացուցիչը մեղադրանք է ներկայացրել։ Ում։ Այսինքն քարակի մյուս ուժերին, երբ որ ասում է, որ յուրաքանչյուրը հետապնդում է իր անձնական շահը։ Գիտեք, ես ասում եմ, ես չեմ ուզում անդրադառնալ, այնքան տարբեր մեկնաբանություններ կան, բայց ես խնդրում եմ դուք ուշադրություն դարձրեք այն մեկնաբանությանն ու պատասխանին, որ ես տալիս եմ ձեզ։ Հիմա թե ով ինչպես է փորձում մեկնաբանել, ազատ խոսքը իսկապես հնարավորություն ունի այսօր Հայաստանում, եւ յուրաքանչյուրը կարող է իր մեկնաբանությունը տալ, բայց ես միշտ մտածում եմ, որ ընթերցողը եւ լրագրողը տրամաբանական տիրույթում է դիտում պատասխանները,